նորից ցավով պիտի ասեմ, արդարադատություն, որը իրականացվում է, իրական ավտոկրատիկ ռեժիմի ստեղծած մի մթնոլորտում, բնականաբար, որը վախի, կամակատարության, քմահաճույքի կատարման մթնոլորտ է։ Մեզ համար հայտնի է, որ Միքայել Սրբազանի այս ամբողջ դատական գործը եւ հիմնական մեղքը նրանում է կայանում, որ նա հայ եկեղեցու հոգեվորական է։ Եվ պետք է հայ եկեղեցու հոգեվորականին որևէ կերպ պատժել։ Ինչպես մեր նախորդ հայտարարության մեջ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի նշել էինք, որ մենք չենք ընդունում Միքայել Սրբազանի մեղավորությունը, որ շինված ապօրինի գործընթաց է գնում, մենք նույն կարծիքին ենք մնում, առավել ևս համոզվեցի, երբ այսօր մեղադրող կողմը մի անգամից 2.5 տարվա խափանման միջոցը որպես ազատազրկում առաջարկեց։ Գիտեք, այն հսկա մի գրեթե 1000 էջանոց տրցակը իր առջև որ դրված էր, որը որ որևէ այսքան նիստերի ժամանակ չթերթատվեց եւ հայտնի չէ մեջը ինչ է, քանի որ չգիտեմ, գուցե ես չեմ լսել, դուք բոլորդ լսել եք մեղադրող կողմից այդ 2000 էջ պարունակողից գոնե մի էջը, ինչ է, ինձ թվում է պարզապես այդ թղթերի վրա, ամեն էջի վրա գրված է, մեղավոր է եւ վերջ, ծունկի բերել նստացնել, ամեն էջի վրա անընդհատ կարդալու եւ իրականացնելու նման արդարադատություն։ Ցավում եմ, որ մենք այսօր նման իրականության առջև են կանգնում այսպես կոչված իրական Հայաստանում։ Եվ հարցեր չկան։ Եվ ես վստահ եմ, որ այսօրվա թե մեղադրողի, մեղադրող կողմի եւ թե դատավորը, որ ունեն զավակներ եւ իմ աղոթքն է առ Աստված, որպեսզի նրանց զավակները իրենց կյանքի ընթացքում երբևէ չբախվեն իրենց ծնողների նման արդարադատություն իրականացնողների։ Եվ վստահ եմ, որ Աստված մեր աղոթքը կլսի եւ նրանց երեխաներին կփրկի իրենց նմաններից։ Սրբազան հայր, ամեն դեպքում իշխանություններն աննահանջ են, դա գիտեք, դուք ասացիք, որ վստահ եք, որ ամեն էջում գրված է պատժել, ծունկի բերել է, ծունկի բերելու կոնտեքստը նաև իշխանությունների խոսքում է։ Ի վերջո շատ լավ գիտենք, թե այդ կոնտեքստը որտեղից է սկսվել, որտեղից է գալիս եւ նորություն չի դրա մասին հիմա խոսելը։ Շատ հստակ է, որ այսօր ծրագիրը Հայաստանյաց առաքելական եկեղեցին հեղինակազրկել, որովհետև իրական Հայաստանում միայն մեկ հեղինակություն կարող է լինել, մյուսները որևէ կերպ պիտի ոչնչացվեն, բայց թող մի բան իմանան, Աստուծո տված հեղինակությունը մարդը չի կարող խափանել։ Սրբազան հայր, ինչ կանի վերջո Մայր Աթոռը, ինչ քայլեր կձեռնարկի, եթե նրանց հաջողվի ազատազրկել Աջապահյանին։ Այն ինչ որ պետք լինի եւ այն ինչ որ հնարավոր լինի։ Ձեզ թվում է ես հիմա ձեզ հետ պիտի ամեն քայլի մասին խոսեմ։ Դուք էլ գիտեք, որ ճիշտ չի լինի։ Սրբազան հայր խաչակրած արշավանքի մասին հայտարարվեց բոլոր ամբիոններից Փաշինյանի բերանով, ով պիտի կանխի, որպեսզի չմնա բեռը եկեղեցու վրա եւ եկեղեցի։ Խաչակրած արշավանքները շատ ազնիվ արշավանքներ էին Հիսուսի գերեզմանը փրկելու համար։
ես չգիտեմ, դուք որ խաչակրած Լավ, արշավանքների փաշինյանական արշավանքներ, որոնք Չէ, պիտի ազատագրեն ինչ բառերով ասած մայրաթորը։ Չէ, հարցը նրանում է, որ այստեղ էլ կա բռնության կոչ, այստեղ էլ կա եկեղեցական իշխանափոխության կոչ, եւ այդ կոչերը մնում են որպես նորմալ եւ որևէ տեղ չի քննարկվում, որ դրանք էլ կարող են ներկայանալ իբրև մեղավորություն, չասելու համար հանցագործություն։ Ամեն դեպքում բռնության կոչը ում համար, ում դեմ էլ լինի, բռնության կոչը մնում է բռնության կոչ, որը ընդունելի չէ թե քրիստոնյա հասարակության եւ թե իրական իսկապես ժողովրդավար հասարակության կողմից։ Սրբազան այսօր հերթական հոգևորական հայտարարություն տարածել Տեր Արամի ասածը հաստատելով հիմա կդժվարանամ հոգևորականի Տեր Թադե։ Եվ շատ են այսպիսի հոգևորականներ։ Ոչ, շատ չեն այդպիսի հոգևորականները եւ ես որևէ կերպ չեմ տեսնում դրա մեջ ինչ որ սոսկալի մի մեղք, ինչ որ հեղափոխական ինչ որ բաներ, այդ ամենը մենք ուսումնասիրենք, հանգիստ կքննենք ի վերջո ամեն մի ուրեմն ինստիտուտում կա իր ներքին կադրային հարցերը, կա իր ներքին կարգապահական հարցերը եւ դրանք այն բաներն են, որոնք բնավ չի հուզում այսօր մեզ ինչ որ ձևով Ջան, ես ասում եմ դեռսկի չենք էլ քննել, դուք ասում եք կարգալույս կանեք։ Դուք ուզում եք այն ինչ որ նրանց միջոցով ուզում են որ մենք անենք։ Ինչի մասին է խոսքը։ Իսկի չի քննվել, ինչ կարգալույցի մասին է խոսքը։ Սրբազան հայր, ուղերձ, հա, դուք շարունակեք։ Ես հարցնում եմ։ Չէ, բայց ինչու հետ կա մենք էլ նման մեղադրողների նման ենք։ Ոչ պարզապես իշխանականներն են նման թեզեր տարածում։ Թող տարածեն ի վերջո իշխանականները եւ որևէ մեկը իրավունք չունի եկեղեցու ներքին կադրային հարցերին խառնվելու։ Ներքին կարգապահական կանոնական հարցերին խառնվելու։ Որևէ մեկը իրավունք չունի։ Իսկ եթե իրենց համար ուրիշ բան չունեն անելու, այդ ժամանակ թող զբաղվեն նաեւ այդ հարցերով եւ ստեղծել իրենց համար ինչ-որ մի գործընթացներ, որ իրենց իրական Հայաստանը ավելի կիրականացնի։ Սրբազան հայր, քանի որ իշխանության առաջին խոսնակը սիրում է խոսել սաղմոսներով, այսօր ավետարանից որևէ մեջբերում կանեք դատարանի ու իշխանության համար։ Ամբողջ ավետարանը կարող ենք այսօր կարդալ։ Բայց այսօրվա համար ամենակարևորն է ինձ համար խնդրեցեք եւ կգտնեք, բախեցեք եւ կբացվի։ Ուրիշ կոչ չեմ կարող անել։